հացադուլ չի եղել, իրենք հայտարել են հացադուլ, բայց պաստորեն եղել է պարզպես ճաշարանատուլ, այսինքն իրենք ճաշարան չեն գնացել, իրենք սնվել են իրենց սենյակներում կամ դրսում, որովհետև իրենք ազատ են դուրս գնալու և ներս մտնելու։ Հացադուլ իրենք հայտարել են որպես երևի սենսացիա, ուզեցել են իրենք հացադուլ բարը օգտագործելով, առիթը ասեմ ինչեր, այն 26-ից երկուսը, որ ճապազանց տկար են իրենց ուսման մեջ, և ես կարող եմ ձեզ փաստեր տալ, որ մեկը 40% հրապահում իր նիշերի մեջ, մյուսը 48%, որը որևէ չափանիշով միջազգային տկար է և ցախողվում է իր ուսումը, նրանով հանդերձ իրենք ունեին խիստ կարգապահության խնդիրներ, ուղղակի վիրավորել էին և մենեջերին, այսինքն կառավարիչին, որը հոգևորական է, և դպրոցի դնորենին, որը հնդիկ է, և դասախոսության կազմին, և վերակացուներին, վիրավորել էին, և այդ աստիճան կարգապահական խնդիրներ կային, որ յուրաքանչյուրը, որ այդ երկուսից, յուրաքանչյուրը հետ պիտի ուղարկվեին, իրենց ֆայլի մեջ, իրենց դրցակի մեջ, ունեին 3 գրավոր խիստ նկատողություն։ Այսինքն դուք նրանց արդեն վտարել եք։ Եվ ես գնացի այնտեղ, որտեղ այդ երկուսը, երբ հայր Սուրբը, հայր Խորենը, դպրոցի կառավարիչը իրենց տեղեկացրեց, որ արդեն երրորդ գրավոր նկատողությունը արդեն վերջն է, դուք պիտի վերադառնաք Հայաստան, իրենք ասացին, որ մենք չենք վերադառնում, նույնիսկ մեկը ասել է հետևյալը, որ ես վերջին եմ, որ այստեղից կվերադառնամ, և մենք շատ անգեղծ ասեմ, մենք չուզեցինք օգտագործել ոչ Վեհապար Հայրապետի անունը, ոչ էլ իր հանգամանքը, բայց ասեմ, այդ երիտասարդը, 21 տարեկան երիտասարդը, որ հայտարարել է, որ ես վերջինը կլինեմ այստեղից վերադառնալ, ուղղակի ազգական է ամենայնս կաթողիկոսին։ Ազգականական կապեր կան։ Եվ ինքը մտածել է, որ այդ կապեր իրեն կփրկեն։ Այն պատմում եք, այնքան էլ առողջ մտնոլորտի մասին չեք պատմում։ Ներողություն նվեր, առողջ մտնոլորտը մենք ապահովում ենք։ 2010 թվականին ինչ է տիրում Ջեմարանում, ձեր նկարագրածով էլ այնքան բարձր։ Ջեմարանը առողջ է, խնդիրը եղել է երիտասարդներ, որ ավարտել են եւ այնտեղ ապրում են որպես ուղակի կացած։ Մի հարց էլ խնդրում եմ միայն կարճ եւ անցնենք ընդմիջման։ Այս ընթացքում այդ օրերին ինչին դուք հետևել եք։ Ոստիկանները եկել են հնդիկ ոստիկանները եկել են, չեմ հրավիրվել են։ Այո, մինչև իմ գնալը ասեմ ինչ է պատահել։ Ուրեմն այդ օրը, երբ հայր Սուրբը դեղեկացրել, բանը ասել է ոստիկանը, դա ճիշտ է այդ։ Եթե կարող եմ պատասխանել։ Ուրեմն այդ օրը, երբ երկուսին դեղեկացրել է երկու երիտասարդներ, իրենք պետք է վերադառնան, եւ իրենք ասել են մենք չենք վերադառնում, իրենք բարձրացրել են իրենց ննչարանները, եւ այնտեղ ոգևորել են եւ իրենց ընկերներին եւ 10-րդ եւ 9-րդ դասարանի սաներին, ասելով որ հայր Սուրբը ուզում է մեզ հետ ուղարկի, մենք չենք գնալու։ Ուրեմն դուրը փակել են եւ սկսել են այնտեղ որոշ սպառնալիքներ, այսինքն հետեւյալը, որ մենք կարող ենք այստեղ ջարդել, փշրել, անգողինները մենք կանդել, բահարանները մենք վնասել եւ օգտագործել ինչ որ այստեղ այս սենյակում, որպես եթե պետք է նույնիսկ զենք, եւ մենք այստեղից դուրս չենք գա։ Այդ պահին հայր Սուրբը մենակ լինելով կարող է սխալ եղել, կարող է ճիշտ եղել, բայց հրավիրել է 3 ոստիկան, որ ապահովեն դպրոցի տարածքը եւ ապահովությունը մնացած երիտասարդներին։ Երբեք չի եղել խոսք, որ ոստիկանները եկել են այս երիտասարդներին դուրս հանելու այդ դպրոցից։ Եկել են, որ հանկարծ այդ երիտասարդները վնաս չասցնեն ոչ շենքին, ոչ ննչարաններին, ոչ էլ զենք։ Զենք, օրինակ, չէ, զենք, այսինքն ատրճանակ չէ։ Իմ խոսքը ասում եմ, որ կարող է յուրաքանչյուր բան օգտագործել որպես զենք։ Տեր Կտրիչ, մայրաթուրի ինչին է պետք այս ճեմարանը։ Բերեք այստեղից շարունակենք։ Սիրով, մայրաթուրին պետք է այս ճեմարանը, որովհետև մենք ունենք այսօր արտասահմանում մի հաստատություն, որը հիմնվել է 1821 թվականին, և նպատակն եղել ուսում ապահովել երիտասարդների համար, որևէ տեղից, որ իրենք կարող են գալ, եթե հայ լինեն, լինի Հնդկաստանում, լինի Սպյուրքից, որ գնան այնտեղ ուսում ստանալու։ Բայց հիմնական սովորողները Հայաստանից են։ Ոչ։ Մեծ մասը Հայաստանից։ Ոչ։ Իրանից եւ Հայաստանից։ 36 սանգա Հայաստանից, 36 կա Կվարսկաստանից, 9 երիտասարդ կա Բաղդադից եւ 3 ուսանող Հնդկաստանից։ Եվ այնտեղ կա հնարավորություն, եւ ասեմ ինչ են այդ հնարավորությունները։ Ուրեմն հայ համայնքը Հնդկաստանի ունեցել է հատուկ տեսիլք եւ հերանկար, իրենք ստեղծել են մի խնամակալություն դարիներ առաջ, 1800 թվականների վերջերում։ Եվ այդ խնամակալության մեջ տեղավորված է բավականին արժեկավոր գումարներ, այսինքն մեծ թվով գումարներ։ Գումարները չեն կարող դուրս գալ Հնդկաստանից։ Ըստ Հնդկաստանի օրենքներին, գումարի եկամուտը, ինչ որ լինի տարեկան, կարող օգտագործվի միայն Հնդկաստանում։ Այսինքն եկեղեցու հանձնաժողովը պիտի այդ գումարները ինչ որ մի բանի վրա օգտագործի, և եկեղեցու հանձնաժողովը հնդիկները, հնդկահայերը, որ ապրում են Կալկատայում, որոշել են, եթե մենք պարտավորված ենք այս գումարը օգտագործել Հնդկաստանի մեջ, և այդ գումարը մենք կարող ենք օգտագործել, ինչ որ երիտասարդացնել համայնքը։ Չէ, դա խնդիր չի։ Իրենք ասել են, մենք պարտավորված ենք Հնդկաստանի պետության կողմից
այս գումար եկամուտը ծախսել ըստ իրենց օրենքների։ Եվ եթե մենք պարտավորված ենք ծախսել, ինչու չծախսենք հայկական կամ հայերի կամ հայ նպատակների համար։ Եվ իրենք դեղակացրել են մայրաթուրին, որ գումարները կան, եթե ուզում եք դուք երիտասարդներ բերեք այստեղ, որ մենք կարողանանք իրենց ուսում տալ։ Տեսեք, Պետր Կտրիչ, գումարները կան, բայց դուք նշեցիք, լավ չեն սնվել, վատ պայմաններում են ապրել։ Մինչև 2005 թվականը այդպես էր։ 2005-ից մինչև այսօր ես կարող եմ ցեզ ներկայացնել, եւ ես հետս բերել եմ դվային լուսանկարներ, որ դուք անձամբ տեսնեք փոփոխությունները այնտեղ եւ տեսնեք ինչ են խնդիրները եւ ինչից են բխում այդ խնդիրները։ Ես էլ հանդիպեցի այդ դասադուլի նկարներին, որտեղ շատ հստակ ասում են, թե չուղարկեք ձեր երեխաներին Կալկատա։ Սիրելի Նվեր, եթե այնտեղ կան ուսանողներ, որ չեն ուզում մնալ այնտեղ, ես իրենց ասել եմ, այնտեղ ոչ կալանավայր է, ոչ ուսանողների կանգնած, այդ ես նկարն եմ ձեզ պատմում։ Հասկանում եմ, եւ ես իրենց շատ բարձ ասեցի, եթե ուզում եք վերադառնալ, կարող եք այսօր վերադառնալ։ Լավ, ցեզ մի քիչ ավելի անկեղծ խոսեմ։ Այո, ճիշտ Թոթիկյան մեթոդների մասին տեղեկությունները ճիշտ են, չեմ արանում։ Այդ տերմինը ինձ անծանոթ է։ Անծանոթ է ձեզ տեղը։ Այո։ Դուք հայոց պատմության լավ ծանոթ չեք այդ դեպքում։ Ծանոթ եմ, բայց Տեր Թոթիկին ծանոթ չեք։ Ոչ։ Տեր Թոթիկի մեթոդը խոսում է ծեծի, բռնության, դաժանության։ Միանշանակ ես մերժում եմ եւ հերկում եմ։ Չի եղել այդ։ Չի եղել այդպես։ 2005 թվականից մինչեւ այսօր չի եղել։ Մինչ այդ եղել են այդպես բաներ։ Մինչ այդ եղել է։ Լավ, ի՞նչ է բռնություն ասածը ուսման ժամանակ։ Մի քիչ հոգեբանորեն մոտենանք հարցին, ոչ թե կոնկրետ դեպքի։ Նվեր 2005 թվականին մենք փոփոխություն գիրարեցինք ճիշտ դրա համար, որովհետեւ երիտասարդների կյանքը վտանգված էր։ Մենք գնացինք այնտեղ Եվ լիարժեք փոխեցինք ամբողջ վարչությունը։ Այդ դիգնոջը մենք աշխատանքից հանեցինք, որովհետև ինքը օգտագործում էր այդ նման ծեր ներկայացրած նման մեթոդներ։ 2005 թվականից մինչև այսօր չի եղել մեկ դեպք բռնության, ծեծի, ճարտուփշուրի, չկա դենց բան։ Ես ասեմ ինչի խնդիր այս երիտասարդին, ոչ շատ բարձ ասեմ, որովհետև եթե մենք մեկ սխալ ենք թույլ տվել, եւ ես պատրաստ եմ այդ սխալը ընդունելու, մենք շատ թույլ ենք եղել որոշ խնդիրների մեջ։ Մենք նկար ենք եղել։ Հուլիսին հայր Սուրբը որոշել է, որ ինքը արդեն սկսի որոշ չափորինչներ գիրարել։ Ուսման հետ կապված, որ յուրաքանչյուր երիտասարդ պետք է ապահովի 70-75% նիշեր ամեն տարի, որ ինքը կարողանա շարունակի իր ուսումը։ Մինչ այդ չի եղել։ Մինչև այս հուլիս նման բան չի եղել։ Ուղղակի բարի կամքի դասավորմամբ արդյունքով երիտասարդը փոխանցվել է մեկ դասարանից մյուս դասարան, ասելով, որ կարող է տկարել, կարող է չի կարողանում սովորում, հնարավոր է, որ մի կոմից ծնողազուրկ է եւ այլն։ Բայց մենք որոշեցինք հուլիսից, որ այսու այդ նման բան չկա։ Եթե մենք պիտի ապահովենք ուսում այս երիտասարդների համար, մենք պարտավորված ենք իրենց լիարժեք ուսում տալ։ Եվ հուլիսին, երբ հայր Սուրբը հայտարարել է, որ այսու հետ յուրաքանչյուրը պարտավորված է 70-75% ապահովել առարկաների մեջ, ծեր նիշերը պետք է հասնեն այս մակարդակի, երիտասարդները սկսեցին արդեն մտածել ինչ կարող ենք անել, որ այստեղի վիճակը փոխենք։ Այնտեղից փոխվեց եւ կարգապահական խնդիրները, եւ ուսման խնդիրները, եւ ինչ որ այսօր 2005 թվականն էլ այդքան հերու չի գտնվում մեզանից։ Ինձ համար հերու է, որովհետեւ ես 2005-ին նոր եմ գնացել այնտեղ, եւ վեապարի հանձնարարականը եղել 2005 թվականի նոյեմբերին։ Հասկանալի է։ Ինչ 2005-ը ես չեմ կարա պաշտպանել եւ չեմ էլ ուզում պաշտպանել ինչ եղել այնտեղ։ Ես եկեղեցու պատասխանատուից ուզում եմ լսել ծեծը բռնությունը մերժում եք միանշանակ սխալ ձև մեթոդ ինչպես կարելի է կերակերել մերժելի միանշանակ մերժում եմ դա եւ ասում եմ ցեզ նորից եմ գրկնում մի քիչ անհասկանալի է նվաստացած մարդ է պետք մեզ խեղճացած ինձ մինչեւ 2005 թվականը եկեղեցին չի ունեցել այնտեղ որևէ դերուկատար